Մեր բոլոր նոր թողարկումները դիտեք kisabatslusamutner.com կայքում։Շատ վատ պայմաններում էինք ապրում մենք։ Ու մոտ որ աշխատում էինք, դրանց դեզերը վառվեց։ Մեղավորությունը դե հիմա իրանք ասում են, որ ասենք Անուշադ իրեք եղե երեք են գնացել, ախաղացել։ Խուկինն է մեղավոր, ես էլ ասեցի, արի, եթե ես մեղավոր եմ, գնանք իրար հետ ոստիկանություն։ Ինչո՞ւ վնասը 10 միլիոն, 20 միլիոն դրամ հաշվեցին այդտեղ։ Խեղճ մարդիկ են, դե հա մի 10-20 միլիոն պետք է տաս։ Մի օրվա մեջին իրանք որոշել են, որ դա 20 միլիոն է։ Տունը ծախեցի ես։ Դի մնա այնտեղ, ասենք 10-20 տարի աշխատեմ։ Հիմա այդ ընդհանուր այդ խոտի հիմա թող մնան աշխատեն, մի երկու հատ մակարոն կբերեմ կապրեն։ Հրդեհված երազանքներ դիտեք այսօր երեկոյան կիսաբաց լուսամուտներից ներս։